belíssimo. Սրանար ուսանար Երևանից, սապարյա ինչ ունես ասելու ինչ զգացողություններ են իմ արկեզում։ Ես շատ տպավորված եմ և կարող եմ ասել, որ ես նույնիսկ ուզում եմ շնորհակալություն հայտնել Էրիկ Կլեպտոնին, գիտեք։ Հայտնիր։ Գիտեք ինչու համար, որովհետև ինչ լավ է, որ դու լսել ես Էրիկ Կլեպտոն, և այսօր մենք տեսնում ենք հայկական հայ տղայի, որը որ հրաշալի նվագում է և հրաշալի ձայնով երգում է։ Բրավո, բրավո, բրավո քեզ։ Շնորհակալություն։ Ես ցավոք սրտի Արսենի համավետի նման հայերեն չեմ կարող խոսել, բայց նոր ապրեցի երաժշտական օրգազմ, այդ ոնց էր։ Կտխունց կասում են նաև տարփանք կարելի է օգտագործել։ Շնորհակալություն Սուրենին։ Բաներ կա, որ բարերով չես կարում արդա, այդ ես, ինձ թվում ա Սուրենին պեջի, որ ես ասում, որ շատ լավ էր։ Սուրեն ջան, ես շատ եմ քեզ սիրում և շատ եմ հարգում և շատ ուրախ եմ, որ դու սիրում ես ինչ-որ մի գեղեցիկ աղջիկա և մեծ ուրախությամբ կգամ ու քո հարսանեկին կպարեմ, ապրես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Գյուրջինյանը, լացում ես Էլերս այդ օրը, շատ վաղուց չենք տեսել մեր բրենդային Գյուրջինյանի բրենդալացը։ Սուրեն, ես ուզում եմ ասեմ, որ ես շատ վաղուց եմ հիվանդ Էրիկ Կլեպտոնով, շատ վաղուց։ Եվ հիմա ասկացա, որ ես արդեն երևի հիվանդ եմ Սուրեն Արուստամյանով։ Այդպես, մերոնք կարողանում են վանել մնացալ բոլոր հիվանդություններ։ Որտև դու իսկապես արդեն զգում եմ, որ շատ տաղանդավոր մարդ ես, շատ, և… Բա Ռաֆի Ացավը ավարդում է դրանով, թե… Չէ, իրանք լրիվ… Տարբեր ծավեր են։ Տարբեր ծավեր են, և… Որտև դու գորամոլություն էլ ունեք։ Ես ամեն ինչը ունեմ, բայց Սուրեն… Սուժի, он не дает мне высказаться, Սուրեն, մի գուցե ավարդվի ծրագիր, ես հետու քեզ ամեն ինչ ասեմ, բայց իսկապես այս կատարումը ես հոգնել եմ երևի ասել անընդհատ, որ չգիտեմ, յուրականչուր գո կատարումը, ոնցոր չգիտեմ, ինչ-որ ամենակամ ինչ-որ նոր բան, ու ինձ թվում ա, որ դրանից ենքոմ արդեն հնարավոր չի դրանից լավ լինել, բայց դու ամենակամ ապացուսում ես, որ չէ, դու կարաս, չգիտեմ, ուհակի վերցնես ու մարդուն շուրտ աս, ուհակի, լրիվ էմոցաներով, լրիվ ամեն ինչով, և ուզում եմ ասեմ, որ կոնկրետ այս երկը, այս սկզբի սոլոն ու ընդհանրապես այս երկը, ես ու չեմ ասում, համարը ամեն իրիկուն, ես պարտադիր պետք ես երկը լսեմ, նոր պարկեմ և քնեմ։ Եվ ես քեզ շատ եմ խնդրում, դա իմ խնդրանքա, եթե հնարավոր է այս կոկատ